դար ճանաչում ենք սաղսը, իրար դիտեք սաղսը, իրար արդում ենք, հիմի մարդ բետարանից ներգաղթուչ է, հել է, գալիս է ստեղ, ես իչի նշանակում, որ մարդիկ կեգան, եվայլն, եվայլն, էլի գուկան, էլի ձեր զրուցը կենենք, մենք մեր պահանջը կներգաղթեն։ Մարզպետը ինչ որ դելեգացիա կա, մարդը հանդիպում ունի կա։ Հա հասկացան հասկացան սալիսը կարևոր է, դարձը սալիսը։ Դե մի գուկա այդ մարդը։ Գուկա իրա ներգաղթիչ է ժամանակ, այնինք ճամփի փոքը գավաճի, Վերջի անգամ հարց ճամփեն փակելով է լուծվի։ Ճամփեն փակելով է լուծվի։ Հոսանք կտից հետո արդեն ձեր պահանջը, եթե չեք կսկա ինչ որ բան է, դարձի չուկ ուտանցի։ Եհեմի ես ձևով մարդկանց իրավունքները սաղ մոտմարդը համապատասխան տեղ մարզպետարան կառավարություն եւ այլն դիմում է լսողը ճամպենը նրանց է ծրագրի մեջ որ սարքեն է ճամպենը հայ մենք գալիս ենք սարքելու են հա իմ տեղեկացման պետ մարդիկ սարքելու են այս ճարի ճամպենը ճամփը 20 հող գնա ժողովուրդ մարդը լավ ստրավը դի փոսալ են ու մեները հասկացան կը մի բան մի փոսալ լսման համար է եկեթե չիդեմ ճամպենը շատ հարցերի մարենք սարեն հարց մենք տանի մենք ուսենք երեսը տեսնենք այդ մարդը միշտ է ես տեղյակ եմ 4-5 անգամ եկեցել Գյուղապետի հարցրած չի եկել, ախորը հարցրել է։ Մարդ ինքն է ժողովրդի կարծիքը փոխանցելու դեր։ Իշերը գալում են ցերեկներ դուքով է խաղում։ Ուրեմն իմ քնտրանքս է։ Մենք էս ճամփա բագելով իրավունքներ ենք ոտնարարում մարդկանց ազատության։ Արտյոմ ջան, ներներ ներն է ոտնարարը։ Մարզմետարանից մարդը հել է գալիս է այստեղ։ Այստեղ ճամփի կողքը սպասում ենք, եկավ։ Այստեղ սպասում ենք։ Ինչո՞ւ է Դավթյան ջան, երոպե։ Իտակել դներս էլի։ Արդեն անօրինական գործ է։ Հա տարեք իշ գուզեք երեք։ Դա պատրաստ է։ Դա բան, հա դա պատրաստ է։ Պատրաստ եմ, դա մի բան, տարեք։ Հա, ներ հանդեպ մարդկային տեսակետ կա։ Մեզի դերել են անասունի տեղ, խոտը կողքն են գտերից տակը։ Գերեք, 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 գերեք։ Բոլորը չվիրավորեք։ Բեսիկ ինչ, էսի ցեղասպանությունից պետար բան են ենը։ Ինչ է։ Ինչ է։ Ես այլ եթե անասունը չեմ կերեմ կաթը ազնենք, չեմ կերեմ միսը ծախեն։ Ես մենք հասկացանք, հիմա մենք եթե իրար հարգում ենք, ցտես պատասխան։ Այս ասել հարգում ենք։ Թողա ձեր արձին պատասխանը, եթե պատասխան պատասխանը։ Այդ ժամանակ դուստերու գնել։ Հա թողա պատասխանը, դասյան ջան։ Մենք այստեղ սպասենք ինչ կերնի։ Ես մարդը ճամփատան կերտան, մինչև գաքում հարցի։ Ճամփան կերտա։ Ուրեմն գրկել եմ ինձ ուրիշ քնտիր եկա մարտի դարանը մարտի 20 հարց։ Համի ես եղավ 10 օր ես ուզում իմ խոզը ծախեմ հնարավորություն չունի ի՞նչ են։ Ուրեմն քերը չունի։ Գուկա ես տա։ Ծախելու մնացած հարց էսա գուկա իրան կտես էս հարցը։ Դե ծում ճամպիս դուրս են գալու մնացած։ Ես մեկը գիտեմ։ Ո՞վ է ալիքից էս հարցը։ Մարանիկից չեմ դուրս։ Չէ գիտեմ կայրանից է։ Նայ դու մալիք չես ասել շիշտ է բայց մենք բարձրի զանգերը ուրեմն ես իմ ճարայությունն եմ ենեմ ես էլ իմ աշխատանքն է ճամփեն բացել է հանուր մեկ աշխատանք ու են անջատ է հերախոսելի վրա չփայս հարաբոս է սաղ մորացակ երևի ամեն ինչը ինչ մորացա անջատ է հերախոսը ո՞նց ես չվը